Արտակարգ դրությունը մցվել է այն ժամանակ, երբ արդեն ես ստորագրել եմ այդ հրամանագիրը, այն ժամանակ, երբ արդեն ունեինք զոհ, ոստիկանության կապիտանն է զոհվել, Համլետը, և մի քանի տասնյակ մեքենա արդեն խրկիզված էր, բարիկադները կառուցված էին, և դուք և արդեն ներքին զորքերի վրա ուղղակի հարձակվում էին այդ մոլոտովի կոկտեյլներով և տարբեր այլ պարագաններով. Սա էր վիճակը։ Եվ արտակարգ դրություն չհայտարարելը այսօր ձեր կողմից և ուրիշների կողմից կդիտվեր իբրև անգործունեություն նախագահի կողմից, վերջնախագահը սահմանարական կարգի երաշխավորն է եղել սահմանադրությամբ, այն ժամանակ այդպես էր։ Ոնց կարող էր հանրապետության նախագահը այդքանը տեսնելով, ուղղակի ասի, դե լավ, գործ չունեմ, շարից հեռու, հիմա սպասենք, թե վերջ ինչով կավարտվի, սահմանադրական կարգին ուղղակի սպառնալիք էր, որովհետև այդ կողմը հայտարարել է, որ իրենց նպատակը կազմալուծել պետական համակարգ, ես պետք է հանգիստ նայի, թե ոնց է կազմալուծվում պետական համակարգը, ինձ կմեղադրեիք այսօր, պատմությունը ինձ կմեղադրեր անգործունեության մեջ։ Բայց այդ օրերին կար ևս մեկ տեսակետ, իշխանության և ընդդիմության կամ Լևոն Տեր-Պետրոսյանի կողմնակիցների տեսակետների տարբերվող։ Երեք ազատություն ռադիոկայանի դաշնակցության բյուրոյի ներկայացուցիչ Հրանտ Մարգարյանը դրամասյուն է խոսում, որ մենք կոչ էինք անում չբերել այս ծայրահեղության։ Անցնող այդ մի քանի օրերի կամ շաբաթների ցույցերի ընթացքում դուք չգտաք որևէ լուծում, որ հնարավոր լիներ լիցքաթափել, առնվազն լիցքաթափել, որ վերջնական այդ ճակատագրական օրվան այդ չարաբաստիկ մարտի 1-ին չհասնեն։ Գիտեք, օրինակ, լուծումը կարող էր լինել հետևյալը, եթե պարտված կողմը 21.5% հավաքած կողմը չհայտարարեր, որ ինքը ընտրվել է, վերջը կարող էին իրենք պահանջել երկրորդ փուլ ընտրությունների, տեղ չեն թողել խոսալու, ինքը հայտարարել է, որ ինքը ընտրված նախագահ է և հավաքել է մոտ 60%։ Սա է տարբերությունը նաև այդ իրավիճակի 96-թվի հետ համատության մեջ, այն ժամանակ պահանջվում էր երկրորդ փուլի քվեարկություն, իսկ հիմա ուղղակի ասել ես եմ ընտրվել վերջ, ես պետք է գնամ նախագահական պալատ, ես եմ նախագահ 21%-ով, տեղ չեն թողել նաև պայմանավորվելու, իսկ մարտի 1-ին կոնկրետ քաղաքապետարանի դիմացի հրապարակում բոլորդ ականատես էիք, երբ ոստիկանությունը փորձում էր լուծումներ գտնել, պայմանավորվել, մեղմացնել, ուղորդել այդ զանգվածը դեպի Մատենադարան կամ դեպի այլ վայր, որտեղ կարող են շարունակել իրենց հանրահավաքը առանց բարիկադների, առանց այլ մարդկանց գույքի կամ ազատ շարժվելու իրավունքի ոտնահարմանը, մերժեցին, ասացին, ոչ, մենք մնում ենք ստեղ, կառուցում ենք բարիկադներ, և սա պայքար է մինչև վերջ։ Այդ օրվա մտնոլորտի հետ կապած, դուք ասում եք, որ իրենք տեղ չթողեցին բանակցությունների, փորձերը եղան ոչ հրապարակային գոնե, երկխոսության մեջ մտել, եղել են այդ վիապարի փորձը, փայլուն օրինակը, վիապարը մտավոկությամբ զանգել է ինձ, և ուղղակի պայմանավորվել ենք, որ վիապարը կփորձի հանդիպել Տեր-Պետրոսյանի հետ վիճակը մեղմացնելու համար, ինքը չընդունեց վիապարին։